Ladies and gentlemen, thank you for coming here this afternoon. And thank you also to our hosts in the Armenian government for their cooperation with this observation mission. On behalf of the observation mission, I'd like to quote the opening of our joint statement. Դիտորդների առաքելության անունից ես կուզեի մեջ բերում անել մեր հայտարարության առաջի բարբերությունը։ The Armenian elections, I quote, were characterized by a competitive, vibrant and largely peaceful campaign. Հայաստանի ընտրությունները եւ այստեղ սկսվում է մեջբերումը բնութագրված էին մրցակցային թրթվում եւ մեծ մասամբ խաղաղ ընտրաշնորհով։ At the same time, an unequal playing field due to violations of campaign provisions and cases of pressure on voters, as well as deficiencies in the complaints and appeals process, were causes of concern. Միաժամանակ մտահոգության պատճառ հանդիսացավ անհավասար խաղի դաշտը, որի պատճառ էին ընտրարշավի դրույթների խախտումները եւ ընտրողների վրա գործադրված ճնշումների դեպքերը, ինչպես նաեւ թերությունները բողոքների եւ բանկատարկման գործընթացում։ The elections were held under an improved legal framework and administered in an overall professional and transparent manner prior to election day. Մինչ քվեարկության օրը ընտրությունները անց էին կացվում բարենորոգված իրավական դաշտի պայմաններում եւ իրականացվում էին ընդհանուր առմամբ պրոֆեսիոնալ եւ տափանցիկ կերպով։ Election day was generally calm and peaceful, but marked by organizational problems and undue interference in the process, mostly by party representatives. End of quote. End of quote. Քվեարկության օրը ընդհանրապես հանգիստ եւ խաղաղ էր, բայց կազմակերպչական խնդիրներ էին առկա եւ անհարկի միջամտություն գործընթացին հիմնականում կուսակցությունների ներկայացուցիչների կողմից։ From the outset, there was great reason to be optimistic about these elections. Ի սկզբանե մեծ պատճառներ կային լավատեսական լինելու այս ընտրությունների վերաբերյալ։ Freedoms of expression, assembly and media were respected. Հարգանք էր դրսևորվել արտահայտման ազատության, հավաքների ազատության եւ ԶԼՄ-ների հանդեպ։ The revised election code included material to move Armenia into compliance with its international commitments. Վերանայված ընտրական օրենսգիրքը ներառնում էր նյութեր, որոնք թույլ էին տալիս Հայաստանը շարժել դեպի իր միջազգային պարտավորությունների հետ համապատասխանության ապահովում։ However, during the campaign and election, observers still noted violations of the Armenian law and of international commitments. Բայց այնպես եւ ընտրաշավի եւ քվեարկության օրը դիտորդները այդուհանդերձ նկատեցին խախտումներ եւ հայկական օրենսդրության եւ միջազգային պարտավորությունների։ For example, the law sets up a system for stakeholders to file complaints, but election commissions rarely considered those claims and the law forbids appeals. Օրինակ, օրենքը նախատեսում է համակարգ, ըստ որի շահագրգիռ կողմերը կարող են ներկայացնել բողոքներ, բայց ընտրական հանձնաժողովները հազվադեպ էին հաշվի առնում այդ բողոքները, իսկ օրենքը արգելում է հետագա կանգատարկում։ The law forbids organizations connected to political parties from donating goods to voters during the campaign, but courts looked the other way when major donations to voters were seen around the country. Օրենքը արգելում է կուսակցությունների հետ առնչվող կազմակերպություններին ընտրարշավի ընթացքում ընտրողներին, քվեարկողներին բնամթերքով նվիրատվություններ անել, բայց դատարանները աչք էին թեքում այն պարագայում, երբ խոշոր նվիրատվություններ էին դիտվում, նկատվում ընտրողներին երկրով մեկ։ The law forbids campaigning in schools, but when certain parties used teachers or school buildings for political gain, complaints were dismissed.
Օրենքը արգելում է ընտրաշավ անցկացնել դպրոցներում, բայց երբ որոշ կուսակցություններ օգտվում էին ուսուցիչներից կամ դպրոցների շենքերից քաղաքական շահ ստանալու նպատակով, այդ օրինակ գանգատները անտեսվում էին։ In short, Armenia deserves recognition for its electoral reforms and its open and peaceful campaign environment. Կարճ ասած, Հայաստանը արժանի է ճանաչման իր ընտրական բարեփոխումների համար եւ ընտրաշավի բաց եւ խաղաղ մթնոլորտի համար։ Met and do think the electoral authorities has done enough to assure these elections really free and fair. Thank you very much. Ձեր միջանկյալ զեկույցում մեկ նախադասությամբ չի ամփոփված ընտրությունների մասին ձեր կարծիքը, արդյոք սա նշանակում է, որ դրանք ինչպես անցյալ անգամներ ներասված հիմնականում արդար չէին։ Well, I think, and this is, you can read this in the preliminary conclusions and also in the preliminary findings. In some areas, these elections are better than the previous ones. Ըստ մեր նախնեզրացումների տեսնում հենց այդպես էլ գրած է, որոշ ասպարեզներում այս ընտրությունները նախորդներից ավելի լավ էին։ In other areas, there is a status quo. Որոշ ասպարեզներում պահպանվել է նախորդ վիճակը։ And a potential for improvement. Եվ դեռ բարելավելու տեղ կա։ In other areas, there might be a setback and also a greater potential for improvement. Որոշ այլ ասպարեզներում կարող է նաև որոշակի նահանգ լինել, ուստի ավելի մեծ տեղ բարելավել։ What we try to do is to say to the Armenian authorities, these are the points which you have to correct for next time. Մենք պարզապես փորձել ենք Հայաստանի իշխանություններին ցույց տալ այն կետերը, որոնք հաջորդ անգամ շեշտելու կարիք ունեն։ Some relate to the law, which can still be improved. For instance, the law of finance could still be improved. Դրանից որոշները վերաբերում են օրենսդրությանը, որը դեռ բարելավելու տեղեր, օրինակ կարելի է բարելավել ֆինանսավորմանը վերաբերող դրույթները։ Although the law of finance has already been improved, it can still be improved. Չնայած արդեն ֆինանսավորման վերաբերող դրույթները բարելավել են, դեռ լավացնելու տեղ կա։ Are violations which may change or alter the fair competition between contestants. Դրանք են, որոնք կարող են խախտել կամ փոփոխել մրցավազքի մասնակիցների արդար մրցակցությունը։ As Mrs. Sherekinska said, and as I also mentioned, during the campaign, we noticed that there were some violations of this type, and sometimes to an important extent. Ինչպես Շեգերինսկան ասաց, հանդրաշավի ընթացքում մենք նկատել էինք այդ տիպի որոշակի խախտումներ եւ որոշները բավական նշանակալի։ For instance, and this is in the interim report, so I would not reveal a secret by saying that, but when an organization linked to the boss of an important party gives away for free 500 tractors, this should have some influence in some areas, on some voters. Օրինակ, եւ մեր միջանկյալ զեկույցում դա արդեն նշված է, ուսի ոչ մի գաղտնիք չեմ բացահայտ, եթե ասեմ, որ եթե մի կազմակերպության կական կուսակցության կապված մի կազմակերպության ղեկավարը միտեղ 500 հատ տրակտոր է բաժանում, ապա քիչ հավանական է, որ դա որոշ տեղերում ոմանց վրա իրադարձությունները չթողնի։ Whether this fundamentally changes the results, I think this is a matter for the CEC to look into. Իսկ արդյոք նման երևույթը հիմնովի կարող է ազդել ընտրությունների արդյունքի վրա, սա մի հարց է, որ թողնում եմ կհայտնի հայեցողությանը եւ քննությանը։